Ama göbek ağzında ne? Selamlar mı çıkardın? Göbek et. Ağzını. Es gab die Platz, was da war, John, ich hätte auch das Posten. Գալիա կապիտուլացվել, բայց չի կարելի, հա, այդ մասի բանից։ Այս հայվանի հարցիլակը մանտաժ։ Այս ցանկացած նամակը այստեղ 10 տարի է։ Հա, որ ես եմ երթի կազմակերպել։ Եթե ուզում եք ցանկությունը թողնում այստեղ, գնացեք երթ։ Ո՞վ է տանել։ Դա երթը կնա, չէ՞։ Հա, դուք գնացեք երթի շարունակ, կարող եք։ Չէ, բավական է։ Ես դավաճանի հարցիլակը փաստը պետք է հսկեք, հա։ Չէ, սպասեք, էսի։ Ինչո՞ն է։ Մի ասեք ոչ։ Այսին ոչ չի ասում։ Հա, դից ավակի մայրը ես եմ գտնում։ Ես էլ օգնում իշտա։ Այսին կարակ վերանս փագեք, ու ես էլի վերան։ Ազանան։ Որը քնծեք, որ չխառնվեմ։ Բայց չէ կարող ասեք, ինչ ասեմ, ինչ ասեմ։ Պատկերացրեցիք, չէ՞, ձեր գործառույթները պատկերացրեցիք, չէ՞։ Ես ձեզ բանեմ ասեմ, ես ձեզ որևէ բանեմ ասեմ։ Ինչ չեք ասում իմ աշխատողներին, տարբերություն։ Ինչ եմ ասել, ասեք դենաս։ Ձեր որը աշխատողը ինչ եմ ասում։ Ոայ քեզի բան։ Հատը բան անեք, լեզուս կբրեք, չկարող եք խոսալ։ Այդ դու հավաճանի խրտվիլակա, պետք է ասվի այդ մասին։ Չէ դասում։ Ահա։ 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 Ահա։